Այդ ես չգին եմ, այդ շինարարության հրապարակը, որ գծանշում են, այդ ժապավենը ինչ արժի։ Շինարական ընկերություններին ասեք, եթե փող չունեն, որ նորը առնեն, ասենք ամեն անգամվա համար, ասենք 5 տարի օգտագործած իրար կարգը, ասեք թող գան կառավարություն, մենք տանք այդ մի քանի հազար դրամը գնան առնեն։ Այս թեման ինչքան կարանք անընդհատ մենք խոսանք։ Իրոք անսում ես, պատկերացրիք, չէ ինչի մասին ախոսքը, ժապավենը, սովորական ժապավենը, նայում ես 82 թվից այդ ժապավենը, որդը շինարարություն են ունեցել, սովորական պլաստիկի ժապավենը, կամ ասենք են, ինչ-որ զգուշացնող նշաններ են, դրոշներ են, այս խորհրդայնության դրուժիննիկների այն ժամանակվանից պահածը բերում են, կախում են։ Սա կարա թվային այնքան մանրուք բաներից ենք խոսում, բայց իմ խորը համոզմունքն է, այն մեծ բաները, որ արտահայտվում են, այս հենց մանրուքներից են իրանք ձևավորվում, ու գալիս են, հասնում են այդ տեղին։ Ես սրանից հետո իրոք որտեղ անցնեմ, տենամ չկա, կանխիկ կաշխատեմ, քարտիցս կհանեմ, կիշնեմ 2000 դրամ կտամ, կասեմ գնացեք նոր բան, կամ էլ այդ բաներից առնենք, մեքենաներում պահենք, անցնելիս արագ փաթաթենք, նոր շարունակենք մեր ճանապարհը։